Parev Halep, Ankamiyevs Parev, Halepçik, Aşkari Çors Koma, Hüsovem, Ançal Çaptırmaya Minçev Aysor, Laveyik, Hankisteyik, Aroğçeyik, Mişnik ve Sorgu Gırtnem Goran Şapat. Ays Şapat Noren, Amel Ankan Vabes, Yeridasart, İm Serunta, Samekter Yeridasart Kamarving. İm Tebrotsagan İngerneres, Kroğ, Panastert, Mangavarj, Arayjım Kuveti meç, artık mikani tarih av, Arayjım kısım gol, artık 14 15 tarih av Kuvete. Uremen Hüres, Megan Kamen, Garo Arslanyan ne? Desak artık Haydar Arutyan meç. Meg Jamme, Bidi Portsenk, Garoinet, Garoin Açkerov, Garoin Huşerun'un meçen, Zanotanan Halebin, Ay Camanakva, aktif martot, aktivitünlerun entarabes, garoyne da kırkırtünlerun, Mekhoskov, formatı kiç mi bidi pohenk, garon çat hedakragan, çevov powerpoint mu badrastacez, so yes megan kamen, regi irem bidansnem, uhede mi yasin, gamaç kamaç nganerun tmeçen, aspes vüdüüt mu gunenank. Harut mezihede beruten, Rajninal mezihede, որպես այսպես սկրինի եդևի աշխատող Արուտ Պարև Քեզյալ Parev, parev sağ ol. Parev sağ ol, parev garo, parev մեր հանդիսատեսերուն. Շատ ուրախ եմ, որ նորեն այսօր կհանդիպին։ Ավելի ալ ուրախ եմ մեր հյուրին ներկայությամբ, ինչպես որ սաղոնը սավ, գարոն իր հին ընկերներն են, նույն ադենալ իմ հորակրոջս տղան է, ադոր համար շատ ուրախ եմ, որ իրեն կտեսնեմ։ So what's the message? Այո, ադոր։ Շատ ուրախ եմ եւ այսօր միշտ տարեկան է երևի։ Եվ գգարձեմ հաջելի եւ հարուստ զրույցը կանցնենք Կարոյին հետ իր պատրաստած նկարներով եւ դեղեցություններով։ Ցեզի է, ինչպես կսեն, պիստը ցեզի է։ Okay, մերսի Արուտ։ Գարո, ես սկսենք, կամ ինչպես կուզես, գուզեմ այլ քիչ մարդիկ, որ քեզի ճանոթ չեն, կոնեմ այսպես գենսակրական քիջեր, բամ, այսինքն մարդիկ ճանոթանան, ով է Գարոն։ Ku azat çevovat. Kuzes ne ganyerun et meçen al kales, it's okay. Yes karacar ge nak pari erego polorin. Pari erego mer polor ansadeslerun sen gamavej te hedevonerun ti donerun. Şuna gacun sağo yev harut ays kegetsi garitin amar voron zayetsik. İrabes şat hraşali aşkadak ke gadarek ays tejvarin baymanerun meç yerevi lavakuy miçots ne manavant ays pandemik şerçani meç ays hamavaragi orerum. Uğagi hamatsans dramatrel mer ampoğ çesenk hayutuna namanavan haliba hayutuna irar hov imi perelu. Buremen ansink çer garem, yes nagarner havakadzem. Analisem vor das çors narios kuet etnavelo. Mez masam nagarner as malamat yer das artuçan senk am avelişt bağdariki nagarner as halep սկզբ։ Բայց փորձեցի աչեն սախեն պաներ մահավակել եւ այսպես միասին բաժնեցին գաշուրատ նկարները, որում մեջ ահակին հուշեր կան, ահակին հին բարեկամներ, ընկերներ, նորեր եւ այլն, որ գարձեմ, որ բոլորի համար ալ չեր այսպես մտնորդ կմի ստեղծե։ Յալ։ Ուրեմն անցան կարա։ Ես ուզեցի այսօրվա մեր հանդիպումը Negar ubak muçun horakrovis kısı. Negar ubak muçun negar idiyedin ambayman vur bak muçun moni. Zınazem hale binç pes vorsik azar inar yüzyo tanasun ut yerevi. Ayt tevaganin. Nakhagır trans gülbenkian askayın gülbenkian vajran hacahat zem ange yet karen epe cemaran. Hima arten negarlar unutmeçen kadesnek. Harut Եթե խոսեցանք Հարութը հարցուց հարցերը մեկը որ ինչ է քու սրտիդ ամենամոդիկ նկարները մեկը կամ ինչ նկարներ ունիս որ օրնակ միշտ գտիդես եւ գերեվագայես որ տուն հոնես այդ նկարներն ամենակարևորը օրնակի համար ինձի համար հին պատմական Հալեբի Փերթի նկարն է որ ես ուզեցի այսօր բաժնեցի երևի շատ դեր չեն տեսած այս նկարը երբ Հալեբի Փերթը իր Սենքշուրջը ամայություն էր այսօրվա նույն բատկերը չունի, այս բատկերը բաղած եմ եւ ուզեցի ասով սկսի, որովհետեւ բոլորիս համար ալ գարձեմ այս փերթը իրապես ասպես
մեր սրտի մեջ հատուկ դեր ունի եւ այցելած ենք անպայման անցանք առաջ Հալեբի մեջ որ գսենք մեր պատմական վայրերը կամ աղամասերը կամ անցկերը միջանցները որ մենք անցած ենք շատ անջախ օրինակի համար Baba met asabi այդ թաղեր այդ Հայգազյանի դանող ճանապարհները անոնք շատ շատ խորհրդավոր էին ինձ համար երևի շատերու համար որովհետև այդ ճամփաներով ընդհանրապես ես Հայգազյանական չեմ եղած բայց միշտ սած եմ Հայգազյանի ընկերներս շատ շատ եղած են եւ ընդհանրապես արիտներով ոնքացած են եղած են գտնված են եւ մանավատ մեր ամենակարևոր սուրբ տարասից մանկած եկեցին եւ առաջնորդան հսկայն առաջնորդան հոնգը գտնվի Այսուհետ նաև հիշենք, որ համազգայինի Նիկոլ Աղբալյան մասնաճյուղի շենքը կառույցը եւ շատ ուրիշ կարևոր ազգային կառույցներ, որոնք մինչեւ այսօր ինչ որ գիտեմ, հոմ պահպանված են։ Եթե հարցեր ունի, սաղոգրված տեղում վրա դա։ Անցանք առաջ, ինչպես որսի մանկության նկարները շատ նկարներ ունիմ, բայց Առաջին իմա որ նկարը մեր դիմաց կամ զույգ նկարները որ երեցան մեր երևի դեմարանական օրերեն հիշեք 10-րդին բոլոր հասարաններն անպայման Բարդակի 10-րդին մի դիանցնային հադուկ մենք մուասկար գոչեինք զինվորական այսպես Սարայիկյան այսպես բունկերում գծանոթանայինք որոշ 21 օրեր Հիմա օրերը ճիշտ չեմ հիշել, ինչ կար, արդեն պետք է լինի, 3 շաբաթը պետք է լինի։ Այո, 3 շաբաթը պետք է լինի, 21 օրեր, այո։ Ուրեմն մեկ նկարը, որ հոսքը դեսնեք, սիրելիներ, խմբանկար մնե, որ հայ աշակերտներ եւ օդար աշակերտներ, որտեղ այդ ասենք այդ մուհասկերի ընթացքին այդ համախմբումի ընթացքին օդար դրոստներն ալ աշակերտներ գային։ Այո։ Հետեւաբար հոս մեր ընկերները մաս մգան մաս մնալ օդարականներեն ուս նկարնալ մոդի գնգերներով ասպես իրարու հետ նկարված ենք ուրեմն այդ օրերու ընթացքին անպայման օրը կդրամատրվեր մեզի ուագի զինավարժության ասենք կամ զենքի փորձերու գերփանգնենք փորձեր կգադարենք կարևորը մեզի վստահված էր փամփուշները ապահով ձևով դեր հասցնել եւ այլը զինվորներու հետ միասին անշուշտ մենքալ Ջայլ դղա ուրախ ու ճամփ նկարվեցան այդ պամպուշներուն ցենք ցենք զինամթերքին հետ։ Ով գայդ նկարի մեջ։ Ահաց ընկերներով նկարի մեջ ընկերս գամուդի ընկերներս Արո Մարկեյանը, Սակո Քալաջյանը քիչ առաջ նկարին խոսեին, Գարոն Հալեբ գտնվի, Սակոն Կանադայի հետ հեղակործ է։ Ահա։ Օկո Ախոշյանը դա։ Եվ ես։ Մյուս նկարը բավական ընկերներ կան, նույն դեմքերն են նորեն, Գարոնգա, Սակոն, Հոն Համպիկը գա, աղջիկներեն Դանիա Վանյան կան, Համարը գա, և Հոս Իզաբելը գա, առավել օդարական, օդարականները ճիշտ ասած չեմ հիշել իրենց անունները, Վարդանը Մանալս եմ այս նկարի մեջ ունինք նաև Գիլիգյան եւ ազգային ներողություն Գիլիգյան եւ Փարեգործական դպրոցներեն ալ աշակերտներ։ Երկու աշակերտներ կան հոսում, ներ կան որ անունները հիմա ճիշտ չեմ հիշել։ Եթե մեզի հետևողները եթե գիշեն գրնան իրենք ալ անունները ավելցեն։ Անցանք առաջ։ Ուրեմն 93-94 մենք ընկերներով այսպես անշուտասարանի ասենք մեր Տաստիարագի Բարոն Մհեր Տահանի Միհրանյանի առաջնորդությամբ ուրեմն մդույթ ունեցանք գնեմի է ինչ որ դիշեմ նորեն նույն ընկերներն են քրեթե բայց կան ուրիշներ ալ օրինակի համար եթե ցախենը սկսիմ արակ դիման է դիման հալեբ է ինչ որ գիտեմ շուշի գպետք է լա կողքը չմտակարները բղդոր են բայց ասկաներ կրծեն ասկան Տալինը Մաթոսյանը Գարոն Բարոն Մհերը Մեր շատ սիրելի Պարոն Մհերը Պարոն Մհերը Ամերիկա է Այո Ամերիկա է Վարդանն է ես եւ Սակո Սարգսյանը Վարեն ուրեմն Կոնալ Կանադա է գարձեմ Սակոն Կանադա թե Ամերիկա գարձեմ անցած էր Հա օքե Կանադա է Ես ինչ որ գիտեմ Ամերիկա պիտի անցներ կամ անցավ չեմ վերջը չեմ գապ չեմ հաստատած բավականին Ուրեմն դա Վարն Ստոներում մեջ Ժանետը գա Գողքի ընկերուհին շատ բիդիները ես չի հիշեցի կամ թեմ կհստակ չէ գրնալ որցած եմ անին, կոկոն եւ գարբիսը։ Շատ։ Այսքան։
93 94. Ուրեմն անգե երկ արդեն մենք ավարտեցինք, ուրեմն մեր սերունդ ավարտեց 43-րդ հունցքներ, դնորենը օրվա, դնորենը բարոն Վարդգես Նալբավյանն էր, եւ համայնքի առաջնորդը Սուրեն Սրբազանն էր, այո, սաղ հարցում ուներ, այո, գիտեմ որ Հունցքի անունը ես ճիշտ չեմ հիշել, բայց հոսալ չէ գրված նկարի մեջ, մի անբարձվես 43-րդ հունցք գրված է, եթե ընկերներս ոմանք որ գիշեն, խնդրեմ մեզի զգուշացնեն, հիշեցնեն։ Մենք նույն սերունդն ենք, միասին ավարտել ենք։ Ես ուրեմն այդ ուղղությամբ ասեմ, ես 78-ի ծնունդ ելնելով 77-ի սերունդին հետ էի, մենք միասին պետք է լինենք, այո։ Եթե հետ չես սերունդը, մենք եղենի 80-ամյակի սերունդն էինք, 95, այո, այո, ես այդպես, ես ալ գենթադրեմ, որ հիմա ուրիշ նկարներ կան, որ պիտի բացահայտեն երևի, ուրեմն ընդհանրապես բոլոր երիտասարդներում ես ալ իմ համեստ կարողություններով մասնակցած եմ, հոմենիտարական եղած եմ միութենական կետի վրա, նաև համասկայնական հետակային, եւ ուրեմն շատ սիրելի հոս մի քանի նկարներ ունեմ, որ կուզեմ ներկայացնել, 12 տարի ալ սաղոթուն ալ մեզի է դեիրան շուշտ, կհիշես, մենք ասենք ծարայություն, վերջավես ծարայություն էր մեր գադարածը, Ջինիշյանի հաստատութեն են ներս, որպես առաջնորդներ ծարայած ենք, հոս խմպակ մնե, իմ մոդիկ ընկերներես, որ ծանոթացած էի այդ անագումին, ասպետն է Չոլակյանը, եթե մեզի գետևի մեր ողջույները փոխանցեմ ասպետին, ուրեմն գային ընկերներ, դարձյալ օրնակի համար մեզի հետ էր Թալինը, Նուշիգը, Անին եւ Ալինան, Ալինան ինչ որ գիշեմ Վարդանյան բարեկորձական դպրոցեն պետք է լար, եւ վերը խուպմը հյուրեր ունենք այդ օրը, մեր գլխավոր պատասխանատուն ալ Օրիորդ Զվարդն էր, եթե չեմ սխալի, անունը Զվարդ էր, ինչ որ հիշեմ, ես իմիջիայլ 12 տարվա ընթացքին զանազան ասենք առաջնորդներով մասնակցած եմ, մեծ մասամբ անունները հիշեմ, եւ ընդհանրապես ալ մեզի հետ որպես գլխավոր առաջնորդ Սետա Տատարյանը գլար, որ Սետա հիմա Ֆրանսիա գտնվին էր, մեր հին նկարները նորեն ուրեմն որ ունեցա մեր համալսարանական օրերու մուասկեր, որ գոչեինք զինվորական նորեն ծառայության հետ կապված, այսպես ծառայություն մներ ասենք, գարձեմ դարեգան դարվա գդրվածքով 17 օր գացնենք այդպես բան մներ, դարձյալ մոդիկ ընկերները Սակո Կալաջյանը հետ միասին, եւ մեկ հատ համայն ընկեր ունենք, անոր հետ միասին ենք։ Անցանք առաջ, ուրեմն ինչպես որսի Ջինիշյանի դարիները մենք անընդհատ գավակեր Ջինիշյանի ասենք հաստատությունը, գարիկավոր փոքրերուն, անոնք որոնք ասենք պրոբլեմներ ունին, պերիվարով գիտեք Ջինիշյան հաստատության ասենք առաջնորդը, հոս ունենք խմբանկարմը, որ մեր երեխաներով հետ միասին ենք, ուրիշ խոպմն է, ուրիշ դարիմն է, դեղը կարևոր է, շատերու սիրելի քչագն է այս մեկը, քչագի բանակավայր, ինձ համար շատ հարազատ է, հոգի հարազատ սիրելի բանակավայր մներ, ուղղակի Քեսաբի մեջ, Քեսաբ քաղաքի մեջ էր, եւ ոչ թե ասենք ինչպես որ Հոմենիտմենի բանակավայրը դնեմի շրջանը գտնվի, քչագը ուղղակի Քեսաբի մեջ էր, ողքը շատ ասպես չերմ տակուկ նկար ունինք, շատեր հիմա պիտի հիշեն, ուրեմն Քեսաբի դեպի ծով դանող ճանապարհը, որ գոչեինք, ես անունը բամը մորցա, Հարութ գիշես կրաս հիշեցնել, Կարադուրան, այո, դես մորցանք, ինչպես մորցանք, ափսոս, ուրեմն Կարադուրանի ծովն է, վարը բաժին մգա, որ ուղակի սահման չեն կրնասել, բայց այսինքն բանակային հսկողություն կա, որ առաջնորդներուն հետ միասին ենք, հոս նկարի մեջ Սևակը կա մեզի հետ, Հայաստանը հիմա, գինս կա Հուրին մեզի հետ էր, Թամարը կա
Seta Tatarian hos mezi hede mer khavor arashnortı. Hay guyi giragosyana ga vor mer usuchoineren e kueti mechima ankeren mezi tasadu ev lusinen. Digin Öjen'in anşuş, Mersiyeli Digin Öjen'in meze oknagan er. Yev amen inç krete ink nerasing naev orbes madaskadu usenk Digin setayn et ait orerum. İma çem ki Digin Öjen'in Avustralyansa gam burgu katna bir cişte çem kişer. Çem kider. Şahat lav giyişen. İşetsi çez sağotun al meziyet yega zeyt. Abi işte men yasin çen ki gats payt. Çeğatun al amsadis as orerum. Ես ջինիշանեց կելեին ոչ թե քչակ, այլ գատորիկե վանկը։ Այո, այո։ Ենքի չմվեր, առաջ հոնգեր տային։ Այո, ես ալ երկու տարի գատորիկե վանկը քիչ առաջվա, իմիջի այլոց նգարի առաջին նգարը գատորիկե վանկի մեջն էր։ Այո, երկրորդ անգի է մենիմը գիշեմ դաստուրման գայանի մեջ անցուցին։ Երկու տարի տերևս բարեկորձականի բանակավայրի մեջ էր։ Այո, դարձել է ավելի ուշ Ջինիշյանը ուղագի քչագի մեջ կասմագերբերի բանակումները։ Գարո մեկ կտաչար մարնենք հարուցին կովերտան կոմենտներու։ Շատ լավ։ Շատ լավ, սիրո։ Okay. Հարուցի սեսենք օրաման Շանտ Մինասյան Վարսկերնիտ կադար Նայրի Կույումջան Parirgun Polorit, Haradev Hachogutyunner, Asmik Sanosyan Temizyan, Pari Yerego Halep, Krikor Hovannesyan, Polorit Varske Gadar, Yeretskin Alin Giragosyan Berberyan Hachogutyun, Bahram Yakup Manukyan, Pari Yerego Polorin, Silva Bagdasaryan Topjan, Parirgun Polor Nerganerun Hachogutyun Varskenit Gadar, Knarik Kasvar, Parev Halebahayerun, Parev Sagatel Harut Yevgaro, Garon Askayin Cemarani Yezagi Aşagertnerene, Silva Mardirosyan Çorbacan, Pari Yerego Cez Halebahayer Yev Sireliner, Sago Rajni Yev Harut, Mahtem Haceli Harsazeruit Mer Şnora Şat, Kroç Vortiyiz, Garo Arslanyanin Het, Polorit Varske Gadar, Gorov Anısvar, Koko Artinyan, Parev Cez Sireli Engerner, Garo Can Varske Gadar Enger, Maral Dikbikyan, Parev Sireliner, Garo Yerani Maganuner Hişes Yete Gareliye. Sihan Basmacyan Tutuncan Pari Orer Yev Haradev Haçogutyun Harkeli Sagatel Yev Harut Yev Polor Masnalisner. Ohanes Basmacyan Parevneres Polor Halebahayerus Lavek Varskıt Kadar Enger Garo Urah Hem Sainet Leselu Varskıt Kadar Sago Yev Harut. Knarik Kaspar Seta Tataryana Hima Paris Gabri. Lusine Çaburyan, Tejiryan, Parirgun, Şat Haceliye, Haçogutyun, Polorit. Şatla. Ay, az kalmıyor ya. Mersi Arut. Yet kontratandan kedo. Uremen, garo yeti gaci sportsenk, inço sor marale işe tut, maganu neral fiksenk. Yete giyişe anşuşt. Anşuşt. Şatla. Hima giyişem, paç gırna la vomans maganu ne? Şatla. Հիշեմ, բայց հարց չէ, գործեմ ինչու՞ չէ։ Գրնան, եթե հանդիսադեսերը գճանշտան, գրնան իրենք ավելցնել կամ ճշտել։ Այո, անշուշտ։ Շարունակենք։ Շատ լավ, ուրեմն անցանք հիմա Ջինիշյանի բաժինը, հիմա դանք հոմենտմենական ենք յանկեննես, անշուշտ ընթացքին հոմենտմենական ենք, բայց հոս բանակումները մեկն է, որ մենք մեր շատ սիրելի Նորեն Սերնտագից դղակն է սաղոթում գարձեմ մեկ բոլորին լավ գիշես, որովհետև մաս մգար, որոնք մեզի հետ ասենք ֆուտբոլիստներ էին, վերջի հետակային մարդին ամները կուտամ և գիշեք։ Ուրեմն մեր պատասխանատուներն էին Լևոնը Իսկենդերյան, պետք է ինչ-որ գիշեմ, պետք է ինչ-որ չտավաճաներ, ճիշտ Լևոն Իսկենդերյան, Դիդոն չեմ հիշեր, մեր եղբայր Դիդոն, արդյոք Թրքմենի, Դիդո Թրքմենի էր ինչ որ գիշեմ։ Քայլիկներու ողջակավոր պատասխանատուն էր, եղբայր Դիդո։ Հիշեցիր Սաղոջ, է, Դիդոնը գարձեմ Ֆրանսա պետք է եղած լագամ քանակ։ Դեղեցություն չունեմ, եթե մարդիկ հիշեն։ Ուրեմն աչեն սկսիմ այս անգամ, կամ ցախեն ընդհանրապես, մենք ցախեն ակտիվ լավ է, ավելի ճիշտ է։ Եթե ցախեն առնենք Rafi Sulahyan ne?
Էր եղբար Ռաֆի Սուլայան, երկրորդը ես, երրորդը Շանտն է, Շանտ Մինասյանը, Արադ Էրմանուելյանը, Դանի Հովսեփյանը, Գարոյի մագանունը ճիշտ չեմ հիշել, եթե հիշողա խնդրեմ։ Կրեն, Եղյան մեր սիրելի Եղյակի Լեջանը եւ Ռաֆին, Ռաֆին եղբայրը Հովիկ Սուլայանը։ Բոլորնալ մեգիկ-մեգիկ Ողջունեն քոսքե եւ իրավես շնորհալի դղա քեն ամեն մեգ ասված գիտեի մա ուր է մեծ մասամբ ինչ որ գիտեմ դուրսն են այսինքն լեբեն ալ դուրս են այո դատնա ուրեմն 1998-ին յանկիս մեջ անդունատարցային թվականներեն մեկը համարեմ որովհետեւ առաջին անգամ էր որ հայրենիք կայցել եմ ուրեմն Օտանավի մեջ նգար ունին քոս, մեր շատ սիրելի եղբայր Վրեժ Էսմերյանի հետ միասին։ Ուհ։ Մեր քով նստած է նաև քույր Տալարը, բայց Տալարը մի դիներ է մագանունը հիմա չեմ հիշել ճիշտը, եթե հիշողներ դան։ Ուհ։ Եվ դիմացի աթորին վրա նստած է Վիկին, Վիկին, Վիկին ալ մագանունը չեմ հիշել ճիշտը։ Չեմ հիշել ճիշտը, ուրիշ բան սխալ բան։ Եվ երկրորդ նկարը հաղթանակի այգի մեջ նկարված ենք Մայր Հայաստանի արձանի դակ Դամասկոսեն քույրեր եղբայրներ էին մեզի հետ որովհետև համաղում են տվենական բանակումը ընտանամիս բոլոր շրջաններեն գնային մասնակցողներ մեր Դամասկոսեն լալը հաստատ գիտեմ որ Դամասկոսի մեր եղբայրներ Պոսունինք նկարը հաջորդ նկարը Tartsial այդ բանագումեն նկարմն է որ մենք եւ այլ ցենքը հոս վիկինգա մեզի հետ եւ սուրյացի մյուս քույր անունը մոցաբահը Սոնա պետք է լար եթե հիշողներ կան խնդրեմ մեզի հիշեցնեն կարեւորը նաեւ հաթալարը կա մեզի հետ եւ երկու քույրեր եղբայրներ կարծեմ որ գուի քոշը շալգազեն պետք է որ Այսպես։ Շատ լավ։ Հետաքրքրական բանակում մներ իմիջայլոց, լավ փորձառություն մներ։ Ես այդ բանակում իմ շատ տպավորած եմ։ 80-ին, ուրեմն 80 ամյակը նշեցինք Հոմենիթմենին, երևի այս պատկերը ամենախորտավոր պատկերները մեկն է, մեծ թիվով Հոմենիթմենական քույրեր եղբայրներ կան ոչ բոլորինալ չեմ արևներ ողջույններ ոսկերը փոխանցենք անունները միան արագ պիտի փորձեմ հիշել որովհետև մագանները դժվար դիլան ուրալ եմ մակ յալա վերենը սկսենք եթե արդեն քույրը դժբախտ apar անուննա չեմ իշեր գիտեք ինչու համար որովհետև ոս խմբապետականի մեջ նորքյուղի եւ նորքյուղի եւ քաղաքի բաժինները միասին համախմբված էին օքեյ այդ անունները օրինակ վերան շատ լավ գիշեմ վերա Կապրիելյանը, Մարիա Կապրիելյանը ոն նգարի մեջ փոքր է քիչ մնագար գարձեմ Գասյանը Մարիային քով գեցած Գասյա Գարապետյանը եղբայր Վահե Թանաշյանը կար որ ներկայիս ամերիկան կգտնվի մասնակցողի պետք է կամ գլխավոր ընդհանուր պատասխանում պետք է լար եղբայր Զավեն Դերվիշյանը Աստված օգին լուսավորի եղբայր Շիրազ Համամջանը գար որ Աստված օգին լուսավորի եղբայր Շիրազ Համամջանը ոն յետև Արուս Բերբերյանը պետք է լա գարձեմ է իշտղակ այո այո զարավին գարի այո այո ընկերուներեն ուրիշ ընկերներեն հոս Հարութը գա Քևոր կգա։ Այո։ Ինչ որ հիշեցի։ Շատ լավ։ Այո։ Որովհետև նաև քեմքերն ալ այսպես փոքր են, այսինքն նկարը փոքր է։ Շատ հստակ չեմ։ Եթե հիշողներ կամ։ Շատ հետաքրական արիթմներ, այս մեկը ինչ որ գիշեմ, արդեն եւերնալ սրահի մեջ է, 80-ամյակի նշումներ Հոմենիթմենի հիմնադրության այդ տարի ուրեմն Եղիկ Եղյակ Կիլիջյանը որ մեզի չէ հոս կարձեմ, թե ոչ չնկատեցին։
շատ հետաքրական երկ մը պատրաստեցինք գարո քեկլիկյանի ուրեմն Ansan garaj, uremen homenet menagan gyanken tebi hamaskaynagan gyank. Hamaskayni meç ari tunetsats em 10-rd dasaranin arachin nergayatsumə piyesa khagal ansnu zamanagi megetin vstag hishek hedakrtagan er os uremen hom ait tadronen yergu nagar unim mahazem estevkin inzi hasats averishte mega Solinə Çabaxçuryanə vor khnchuyi terə gadarets Megnal Harut bats maganuni himma bidinerek chem hisher vorov edev as tadrona hedakragan batmuchum uner michait ueti baderazner asinkan irakian ner khujumner yegazer yerdasart avesht ashagert mesenk Sarkis Sarkisyan anlov shan hedakragan Dağan tavır dağam ne, designer ev şader bir cihazdan eren, Hayastan dağam bir dayız. Buremen sakoyun ev sıksat zeng portsere, kılhavur tere yese vay diye dasar mıngasın, yine or terle dağan ev morver sıksatı. Tağay sakon inç inç bacar ne rov, stibetsa vet veratarna kuet, yev meng haziv haz kadan kuriş yer dasar mı yev tere versus harut ne, pats ince cikyan garzem, garzem ince cikyan. Կարծեմ հանգացի շեցի այն երկրորդ թատրոնը չեր գարեմ որ խացած ենք ներգացած ի միջաց երկու թատրոններն ալ հարություն ջնոզյանի թեմատրությամբ էր երկրորդ թատրոնը նշանավոր լևոն մեր հայտնի մտավորական լևոն շանտի հին աստվածներն էին հին աստվածներում մեջ հոս խուպը գղերականներու կամ ավեշտ հոգևորականներու հետ միասին որ հոգևորականներ ասի հոգևորականներու թեր վերցած էին մեր շատ սիրելի դղակը աններ դիշեմ դիկրան անտեբի մեր այլուն տերասաններեն Աշոտ Բերբերյանը Հարություն Ալաբոզանյան ահա Ռազմիկ Չուխաջյան էր արդյոքի թե չեմ սխալիր Լևոնը Լևոն Քևորքյանը ներգայիս Հայաստան գտնվի գիտեմ միշտ ղակը գարձեմ Աշոտը ինչ որ գիտեմ Հայաստան է բայց Իկրանեն տեղյակ չեմ ոս երևի Վառնալ գես նգարի մեջ գես թերս արշակը պետք է լար եւ հրայրը հրայրը որպես երևի հանդիսադես էր մեզ հետ այդ օր նեգած նգարված է անշուշտ Տադրոնի մեջ Քևորքը գարբեր Ղուդյանը ես եւ Քևորքը այսպես պարադոքսային թերեր վերցուցած էին ես ճգնավորի թերը վերցած էի ինքնալ ինչ որ գիշեմ հագարակ ուագի թեզը պաշտպանող թերագադար մներ նգարի մեջ Քևորքը Դուբայի հետ կելա Դուբայը այո Դուբայը Դուբայը այո Դուբայը ոս մեզի այդ աղջիկը գար իշխանուհին գար իշխանուհին ավեճտ աղջիկը գար անունը Թալար, բայց ազգանունը չեմ հիշել։ Վերջնալ գարձեմ ջամպորտեց, այսինքն երկար չմնաց Սուրիա։ Երիտասարդները մեկը վանականները մեկը համպիկ է եւ ինչ որ գիհիշեմ Ադալ Իպանան ամիջապես անցա, վերջը ուր գնա չեմ գիտեր։ Բայց ասեր, մեր գրուպը ասեր։ Նաեւ ուրեմն համասարանական դարիներուն մենք ունեցած ենք այսպես համախմբումը, որ բարեգործականեն, համազգայնեն, համալսարանական միութենեն, այսպես մի քանի դղակ աղջիկներ իրար այդ ներկայացում ունեցած էին։ Այս նկարի մասին շատերու հարցուցի, նկարը քով զեպած արիթ չի հիշեցի։ Եթե հիշողներ կան Իրանի մեզի ուշեր ու անիքրեն, հոս մեր դղոց մեզ Շանտը գա, Շանտ Կանանյանը, Ռաֆի Կորտոշյանը, Գարբիսը, Նատալին, Հագոպը ասկանուն չէ միշերի ասպահում հրադը գար Հարութ Ալաբոզանյանին եղբայրը եղբայրը այո Հագոպ Այանյանը որ հոս է ներկայիս
քիմիական համասարան ավարտած է բայց ինչ որ գենտատրեն որովհետև գետրոնը բարոն կամ ընկեր մոսես վարճանը գա երևի պետք է որ ինքը թեմատրի չլար այդ օրվա օրվա թեմատրող լար շանտը գար հայգանը հասարջանը ուիշ մշտները չմա վիկինգա ըստ երևույթին որ դեստեն որ փոքր նկարը Müs engel. Garo çayını tepe kitme aveli modetsiniz. Sana erana bir kitme. Hayır, hayır. Jüringa, Şant Çulcan'ı yev Simon'ı. Simon Sulahyan'ı. Simon'ı naev Dubai'ı. Şant'ın deriyat. Arek Naz'ı gidesnem, negari meç vor, hose, kuvvet kabri. Kuvvet. Hayır, müsnere, gırbidinere nizi çem işe. Kam çem caşlar, mekmek anlarım. Çakla. Շարունակենք Հետաքրական էր աս դարիները գիշեմ համասարանական մանավանդ օրերը Հետաքրական դարիներ էին բոլորիս համար համախմբումները այդ հարց պատասխանի մրցույթները եւ այլն Ոս անակնկալ նկար ունիմ որ Հետաքրական նկար մնե թվականը բադին վրա փորձեցի գարտալ չդեսա չգրծա դեմ բայց Իշել բայց գլխավոր հերոսը մեր ընկերը Սաղաթելն է ուս աս նկարի մեջ։ Հիմա դու գիտես պատմես սա ու ասորվա մասին, վստահ։ Այս նկարը ուրեմն Սեմի Ղնեմիի բանակավայրն է, դու գտասախոսես, կանգնած ես, ես կողքդ նստած, մեր երդասարտները նստած են, կեդին, գիտես, ըստ բանի, Ղնեմիի բանակումի, բանի, դասախոսությանը միասին մենք կամպորտեցինք այդքան լավ իշը երկուքս տասախոս էին որ իշը բայց որ դարին էր արդյոք իշը շատ դժվար արդյոք այսինքն համարյացի ամեն դարի գելեինք բայց նայեմ իսկավես դժվար է գիտես կար հիմա որ չեմ տեսնել որ այլ չեմ նագոր պատկերացնել ինչ նկար է կամ ովքեր կան կամ ինչ թեմա է դեգուս մասնակցողներն ալ գրնագեն նկարված են այսինքն որ համար իսալ փորձեցի անուններ ասպես թեմքերը չգալցին թեմքերը չեն գեստեր բայց շատ հետաքրական նկար մներ ասպես ուտեցի անպայման ներկայացնել այսօր Եվ ուրաշեր կովգենանք գարու հաջիս, մեկատ եդերտանք հարութին, եդերտանք հարութին, կոմենտներ ոն շատ կլավոր, Շատ լավ։ Այո, սաղ։ Իա։ Անցնենք ուրեմն կոմենտներուն հետ։ Եսայի Երեմյան, բարևներ սիրելի ընկերներս Սաղո եւ Գարո, հաջողություններ բոլորին։ Բարև Եսայի։ Բարև Եսայի։ Սիլվա Մգրդիչյան, Եդիկյան, բարև սիրելի հալեպտիներ, ես ջեմարանական չեմ եղած, բայց 5 քույրերս եւ եղբայրս ջեմարանական եղած են եւ Բաշտոնիա ունեցած։ Սալպի Մգրդիչյան, Շակե Մգրդիչյան, Մարալ, Բետի, Սևան եւ Հարութ Մգրդիչյաններ։ Հասմիկ Սանոսյան, Տեմիզյան, բանակումները անգախ ինչ գործունեություն ունեիք, անշուշտ անցանք իդ գարոն ներգայացուց քաղաքական գործունեությունը եւ իդ անշուշտ պիտքա ուրիշ գործունեության։ Լիզա Հարութ Ջիզմեջյան, բարևները Սաղաթել Հարութ եւ Գարո, Վարսկենի դադար հաջողություն, Հակոբ Փիլավջան, Հայկ Ռաձե, Հակոբ Նազարյան, Գարոդալի, բարևներ բոլորին, Վարսկենի դադար հարկանքները եղբայր Գարոին, Տարցյալ Սիլվա Մգրդիչյան, Էդիկյան, շադերուն չեմ ճանշնար, բայց հաջույքով կհետևիմ, Քոկո Արտինյան, հին աստվածներ թեմատրություն, Հարություն Ջնոզյաններ, բարախուպենալ բաժինը ուներ մեջը Գարո գհիշես, այո, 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 ճիշտ, ճիշտ, մեծ գործ էր այդ հին աստվածներ, շատ հսկա գործ էր, Աստղիկ Հաջյան Նազարյան, Վարսկերնիտ Կադար, շատ հաջելի է, Սիլվա Բաղդասարյան Թոփջյան, շատ հաջելի հայդակիր է եւ մեծ սիրով կհետևենք Վարսկերնիտ Կադար, Քնարիկ Կասպար Ջնոզյանը համասկայինի հետ քիչ մը ավելի գանուխ թվականներու 90-ականներուն սկիզբը պեմատրած է հին աստվածները գարձան թվական ճշտելու համար է Նարեկ Կերբապյան Վարսկենիտ Կադար Սաղաթել եւ Բարոն Գարո իմ քեմիստրիի բարոն եղած եք 10-րդ դասարան Հալեբի ջեմարանի մեջ բարի օր բոլորին Նարինե Չուլջյան Փանոսյան Փարիրգում քեսաբեն Շան Չուլջյանի քույրն եմ եւ ինքը Կանադա է Վարսկենիտ Կադար
Norar Nairi Nairi Kuyumcan Lara Santurian Nalgar Hamasaranaganeru Khumbin match Ինչ որ նկարի match at Hamasaranaganeru Manushak Tervatanyan Pari Yerego Halebahayer Varskerni Kadar Eh Aiskan Katap Meshari Շատ լավ, շարունակենք, սաղո։ Այո, գարո։ Մենք շարունակենք սանձավ, որ տունալ գազմագերպես նկարներդ։ Այո, այո, ես ալ նկատեցի իմա մեկ կոմ, մեկ աչկս ժամացույմ ռայ ուագի, ուրեմ պիտի փորձեմ քիչ մարակ անցնել։ Անալսեմ, որ համազգայնական, երբ համազգայնական այդ օրերում մեր, մենք ունեինք հայագիտական, որ մինչև այսօր գործե։ Այո։ Սկսած էր գարձեմ 4 կամ 5 աղջիկները սկսած էին առաջին սերունդը մեր լավ ընկերուները Մարիա Կապրելյանը գայր եւ Սոսե Միշոյանը եւ այլ գիշեմ ինչ որ իրենց այդ դարի որոշեցի որ ես ալ մասնակցեմ որը բոլոր աղջիկ էին մենք չէինք կաչելերված բայց ես փորձեցի մասնակցի որպես դղամարդ իրենց հետ միասին միան հոկեպանության դասերուն գտեվեի Եվ այդ հոկեպանության դասերուն հետևելով ուրեմն հոսք դեսնեք նկարի մեջ Գնարիկ Գասպարյանն է մեզի հետ ինչ որ հիշեմ համազգայնական մեր մասնագաշատ ընկերուհին ուսուցչուհին ասենք եւ մեր դասախոսը սիրելի դասախոսը Դիգին Անայտ Սարգսյան Դիգին Անայտ Սարգսյանը հոկեպանության ամյունի ասենք Palmira այցելած ենք, ասես նկարը ձեր կսալցա, ուզեցի բաժնեցիր մեր սիրելի ծառայություն։ Համալսարանական միության դարիներեն, միության, ասենք անդամակցության մեր դարիներեն, համալսարանական դարիներեն փանակում չէ, բայց մենք ասես որը նույն թեմպերը քրեզի բարոս շալտն է, Հակոբ Բեդիկ Աթամյանը հոսքա, որ ներկայիս բժիշկ է Կանադայից գտնվի, դոկտորը Նուշիկը գա, Նուշիկ Թոմասյան ինչ որ գիշեմ Սևակ Քոթոյանը գարձեմ պետք է սաղոթուն լավ հիշես Սևակ Ամերիկա է Ինչու համար չեմ Այո հանդիպեցանք երկու տարի առաջ Հայաստան հանդիպեցանք Ինչու համար չէ այդ օր ցար փարսացանք եւ ապեսալ նկարվեցանք հաջերի նկարներ արավել վարը գտեսնեմ դոկտոր Քիրազյանը Կարեկին Քիրազյան հիշեցի Կարեկին Քիրազյան Էդիկ Աբաջյանը գա Եվ այն գարդիսը նույն դղակը կրետ է։ Անցանք առաջ, ուրեմն քրագանության սեմ արագ խոսիմ, աստի արագ ներգայացեմ, քրագանության սերը եւ քրագանության մեջ մուտք գործած եմ գրնամ սեր 10-րդ դասարանից, 10-րդ դասարանին արդեն իմ առաջին ոդարավորներս կգրեի, Արիթ Ֆրանզայվեցավ ինձի Սուրիահայ քրոներու համախմբումի մաս կազմել։ Ուրեմն Սուրիայի քրոներու համախմբումին երբ մաս կազմեցինք, մենք ունեցանք շատ հետաքրքիր դարիներ, շատ հետաքրքիր փորձեր եւ այդ Սուրիայի համախմբումի դարիներուն ճանոթացանք մեր Հալեբի իսկապես ոսկի դղոց մտավորականներուն, որոնք մինչեւ այլ մեծ մասամբ այսինքն անոնք որոնք ողջ են հոսքե գողջունենք բոլորին, մեր բարեմները կփոխանցենք եւ գաբի մեջ ենք արդեն իրենց հետ, իսկ նինչեցյալներուն աստված հոգին լուսավորի գսենք ոնց հոգիները։ Հոս առաջին նկարը ազգային առաջնորդանի տահլիճի մեջ Շահան Սրբազանի հետ, գերաշնորհ դեր Շահան Սրբազանի հետ միասին, անունները վստահ բոլորին ծանոթ են, մեծ մասամբ երկիրը հալեբը ցկած են, Հայաստան, Թուրքիա։ Դարին հիշես կարող։ Դարին հիմնադրության դարին ես հարցուցի ընկերներուս 2004։ Okay. Ուրեմն Սուրիահայ քրոներու համախմբումին անալիզ եմ նպատակներ, որ ուղագի մեր աշխատանքները համախմբել այսպես կոնե մեկ բարբերականի մեջ եւ Արիթ Ընզայել, ասենք Հարուճյան այդ հանդիպումներ կազմակերպել եւ այլն։ Մենք ուրեմն ծերնարգեցինք երթ բարբերականը։ Երթի ինչ որ ես Հալեբի մեջ էի մինչեւ 2007, երկու հադոր արդեն լույս տեսած էին։ Անգեր երկեր դուրս եկա, ինչ քիչ առաջ իմացա ընկերներս, որ արդեն 4 հադորներ ես երկու հադալ հասած եմ ինձի։
բայց վերջի երկուքը ճունին վեց հադորներ ուրեմն միջև այսօր հրադարակված են ընդհանրապես քրական եւ ուսումնասիրական կորձեր կընդգրկվին այդ երթի մեջ երկրորդ նկարը համազգայինի ենթադրեմ սրահի մեջն է թիլել թիլերի աղուպը պետք է լա չեմ կարծել եւ ոչ շատ դասի բայց արիթը երևի երեգոմը գազմագերբած էինք ինչ որ գիշեմ բարոն Հակոբ Միքայելյանը գա ուրեմն լուսա մեր խոնը մեկ բան Հոսեփ Ղազարյանը գա մնացյալ մեր ինժեներ Հոսեփ Ղազարյանը գա Դիկրան Քապոյանը Բարոն Պորոս Պորանյանը Հայաստան գտնվի Հարութ Վարդանյանը Սակո Քելխաչերյանը եւ Խաչիկը եւ Խաչիկ Արսլանյանը եւ Բարոն Միհրան Մինասյանը Okay Ջաներ Նգարը Ջաներ Նգարը այո Ջաներ Հերեդանի այո ուրեմն այս նգարն ալ Սուրյահայ քրոներու համախմբումի առաջին երթի առաջին ցենք երթի իրքի հրադարագության կինեցոնի երեգոն է Okay. Post naev aveli meds senk madavoraganeru paghank mga anuner mek mek ete hishenk nyun temkernen aveltsadze hos kicharachva temkerum vra nanora ga injejikiana digin lala minasyana ga vorovedev sadze usumnastiragan yev kragan korzeru senk havakadzoye digin oryort huri azeziana ga Օրյորդ Քայանե Թումբալյանը գա նկարի մեջ անուններ Այդա Մինասյանը գա Բարոն Հրաստան Թոկմակյանը գա Մերնն Չեցյալ ասենք քրոներեն Հակոբ Պիկարյանը գա Okay ուրիշ այ Very Baron. Շատ լավ։ Եվ Օրվան Երևի դրքահայրը Բարոն Գարբիս Վարդանյանը պետք է լար Երևի այդպես որ հիշեմ։ Դրքահայրը դամ Երևի Մեգենասը այդպես։ Չեմ հիշեր։ Մարուշ Երամյանը Արավել դոկտոր Արա Սայեղն ալ դա մենզի է։ Բերդուի Ավետյանը չմոռնանք, անունները ուզեմ պետք հիշել։ Վարդ Քեշիշյանը միշտ արդեն հիշեցի։ Շատ լավ։ Շատ ավանց ինք առաջ Այո նաև Սուրյահայ ուրեմն Սուրյահայ քրոներու համախմբումը արիք ունեցավ մասնակցին այս օրնալ մեզ համար պատմական օր մներ միջին արևելքի քրոներու խորտաժովին արիք ունեցանք մենք այդ խմբագին ասենք մեծ դիվով քրոներ Անտիլիաս հրավիրվեցանք եւ հոն 3 օրեր ինչ որ գիշեմ Անտիլիասի մեջ այդ համախմբումի ասենք ժողովներում մասնակից դարձանք հոս թեմքեր կան հետաքրքրական ամենակարևորը թեմքերն այսինքն որ քրոներու Հայաստանի քրոներու միության նախակա օրվան նախակա Նինչեցյալ Լևոն Անանյանը Լևոն Անանյանը գար, մեզի Բեբոս Սիմոնյանը գար, Լիպանանեն, Արամ Սեպեջյանը գար, մեր խումբի մաս կգազմեր նաև Քանսասարի խմբակիր, դարիներու նախկին խմբակիր, Խաչիկ Շահյանը, բարոն Խաչիկ Շահյանը գար, նկարները ինչ-որ, ես եմ մյուսները նույն մեր ընկերներն են, նույն մեր ծնակն են։ Այո։ Անցանք առաջ մենք նաև համազգայնական դարիներուս արիթ ունեցած եմ երթախումբի Զվարթնոց երթախումբի մաս կազմել հոսալ ինչպես որ գտեսնեք Զվարթնոցի երթախումբը այս դարին շատ ուշագրավ դարի մներ որովհետև ներկայացուցինք առաջին անգամ լալով Անուշ օպերային հատվածը ահա Անուշ օպերային հատվածը եթե Կոկո Հարությունյանը գեդեվի Կոկոնալ պետք է որ այդ դարին դերևս վարչական էր Կոկոն ավելի մարմասություններ գիրե Եվ մեր խմբավար ոչ չեր եւ իր Գարեն Սարգսյանն էր։ Okay. Շատ լավ։
Գարջեմ որը կոկոին է դիա համասանեն նկարվում կոկոինը փոր լայվ ռինգ խոսեցավ այսօր մասին կոկոն խոսեցավ վա այո այո համասանեն նկարը իմ համասանի ինժեներուս հետ միասին ես ինչպես որ սա ձեի քիմիական համասանը հալեվի քիմիական համասանը ավարտած եմ անգե հետ դարիներ երկ ասկե 2-3 տարի առաջ էր Երևանի pedagogical մանկավարժական համալսարանի մագիստրատուրայի բաժինը ավարտեցի մեթոդապատիկ։ Ուրեմն այդ դարերում ծածկին նաև անալսեմ 4 տարի պաշտոնավարած եմ Ջեմարանի մեջ։ Ոս խումբ մնե աշակերտներս խումբ մնեն հիմա մեծ մասամբ վստա ավարտած են եւ կգտնվին աշխարհով մեկ։ Տերես ոմանք հալեպ կգտնվին, բայց մեծ մասամբ կենթադրեմ որ պետք է որ դուրս լինեմ։ Անցանք առաջ հոս ուսուցչական դարիներուն շատ հետաքրական նկարմ ունեցա, կդա ավելի ճիշտ է, մեր ուսուցչական գազմին հետ, եթե ցախենը սկսենք Ալեքսան Հեկիմյանը, հանրաձանոթ, հանրաձանոթ։ Ալոն։ Այո, դիգին Էլոր Պապազյան։ Այո։ Խաչատուրյան ինչ որ գիշեմ, այո։ Հակոբը մեր Ջեմարանի Հակոբ Կիլեջյանը դնորենը Ջեմարանի Այսօրվա դնորենը Գայիս այո ֆորմաց բարոն նանան է Կովի բարոնը չեմ հիշեր կարծեմ քզախության ուսուցիչ էր կամ որ հարաբերենի մոտ չեմ հատկան բարոն Ջորջ Բաբյանը ահա եւ դիգինը Մարալ Մագանոնը բիդի իրիշեմ իմահաց բաու Ուրեմն 7 տարիներ 2007-ին դուրս եկա Հալեբեն եւ 7 տարի երբ վերադարձա, երբ վերադարձա նախ չհավատացի որ Հալեբ վերադարձա։ Քերիս հետսեր Հարութին հայրը քո Վանիգը միասին այսպես թաղ մտածանք եւ փորձեցի կոնե նկարներ ունենալ այսպես Ջեմարանը նկարեցի։ Նշանավոր սելլում հիմնականոցը նկարած են։ Ռայն Բարդեսը նկարած են, որ մեջտեղ գսենք։ Այո։ Նոր քյուղի 1-2 թա եւ այսպես նկարներ եւ հետաքրական էր հոն նոր քյուղի մեր Ջեմարանի յետևիկ թաղը հայտնի էր հայ արհեստավորներով, այդպես խուբ արհեստավորներ մնացած էին, որոնք քոխովի հավաքված էին։ Մենք ալիրենց այդ մեզի հրավիրեցին Սուրժ Մարինկ, այդ օրն այդպես նկարը իրենց էլ ունեցանք։ Անշուտ 15 օրվա այցելության ընթացքում փորձեցի մեծ մասամբ իմ սիրելի հալեբայերուն, ընկերներուն, բարեկամներուն բոլորին հասնել, բայց հարմարություն չունեցա, հնարավորություն չեղավ, ոս խոփա ընկերներ, որոնք նկարված եմ ինձ հետ։ Օրինակ, աջեն եթե սկսենք Լևոն Շարոյանին հետ, մեր շատ սիրելի հաստական շատ մտավորական Լևոն Շարոյանին իր խանութի մեջ նկարվեցանք, բավականալ երկար զրուցեցինք, օրյորդ Քայանե Թումբալյանին հետ դպրոցեն ներս։ Դեր Հուսիգին հետ ազգային առաջնորդան, որ այդ օրերում վրացյան գետոնի մեջ կգտնվեր։ Առաջնորդանի աշխատակազմը գլխավորությամբ մեր շատ սիրելի Վիկենին, ինգեր Վիկե Մարաշյանին եւ անձնակազմին։ Թերթի խմբակիր ներգայիս, կանսասար թերթի խմբակիր Սիրիզ Ջարմիգը եւ Արաքսին եդալ եգերեցվո կարասից մանգաց եկեց։ Գրաչարանը։ Այո։ Փագը, փագնի։ Հա, փագնի։ Օկե։ Որովհետեւ որ նորոգություններ գադարված էր ինչ որ փագը եգերեցին եւ այլ ամբողջությամբ նորոգված էր։ Ինչ-ի՞ն է։ Չէ՞ ծա։ Գարո Թաթարմի եւ Սանենք երտանք Հարութին։ Առենք, որովհետեւ քուետ պիտի մտնենք։ Յալլա, նախքան քուետը սկսենք, ես մեկ հատ Հարութին երտանք Հարության։ Այո։ Շարունակենք ուրեմն կոմենտները։ Հասմիկ Սանոսյան Թեմիզյան, այժմ ինչ մասնակցությամբ կսպաղի։ Հիմա անշուշտ դիտկա։ Հիմա քուետ հասան։ Բաժինի մեջ անշուշտ գարունգ բադաստան է։ Բերտ Շահբազյան Թեգոր, հարկանքներս ցեզի, շատ հաջելի հայդակիր է, Վարսկերնիտ Գադար, բարևներս Բարոն Գարոին։ Կոկո Տյունջան Վարսկերնիտ Գադար Կանադայեն։ Հովանես Տակուհի Գուլաղայան, շնորհակալություն Երևանեն։ Կոկո Արտինյան, այո Գարո ջան, գհետևիմ, շատ լավ գհիշեմ այդ անմոռանալի օրերը։ Կնարիկ Կասպար, Գարո բավական
հեղուն կորզունեություն դարած ես ու գդանի Սավանապար, նորանոր հաջողություններ, Մարալ Դիկլիկյան, Մարալ Փալուլյան, դարձամ ուսուցչական նկարին համար է։ Այո, այո, դիկի Մարալ Փալուլյան։ Այո, այո, դիկի, իշտե Փալուլյան։ Յոթերորդի մուաջեն։ Գնարի քաղաքսպար Մարալ Փալուլյան, եթե չեմ սխալի, Ջեմարանի ուսուցիչներ են։ Հմմ։ Օկեյ, այսքան։ Շատ շատ լավ։ Օկեյ, յալլա գալա։ Գնացին քուետ։ Ուրեմն 4 տարի ճանաչել են երկ Ջեմարանի մեջ, իրապես Կոկոյին սածին մեջ, ամորանալի Հալեբի մեջ ամորանալի օրեր ապրացինք։ Անցանք Կորձի հրավեր ստացանք Քուեթի ազգային վարժանին ներս որպես փոխտնօրենի պաշտոն ստանցնելու հրավեր։ Հետևաբար 2007-ին արդեն մեկնեցա դեպի Քուեթ։ Քուեթի մասին ուզեցիք այսպես համարոտ ներգայացնեմ։ Քուեթի համայնքը սիրելիներ իրապես գրնամսել շատ կարգարուն համայնք մնե 1940-ական 50-ականներին արդեն հայ ընտանիքներ փոխադրված էին, հաստատված էին, ասենք, մանավանդ Բաղդադեն եւ Վարսկաստանի գոմեն Իրանեն, այսինքն, ավելի ուշ Լիբանան, Սուրիա եւ այլն։ Եվ անպայման ամեն քնով, ինչպես որ գիտեք, հայ մարդու համար հայ դպրոցն ու հայ եկեղեցին կարևորագույն է, հետեւաբար հիմնած են Քուեթի ազգային վարժարանը, որ իրապես դարձած է միջնաբերդը Քուեթի հայկական համայնքին, հայ եկեղեցին, առաքելական եկեղեցին եւ իր գողքին ունենալով հայ դպրոցը որպես զույգ միջնաբերդ պահպանած են Քուեթի հայկական համայնքը, ինչպես որ մենք գիտենք մեր Հալեբի ավանդական համայնքը, նույն կրետը, նույն ֆորմատն է, բայց ավելի փոքր չափով։ Հոս նկարներում մեջ կտեսնեք, ինչպես Քուեթի ազգային վարժանի, ասենք, շենքի մասին, հիմա ես ուրեմն արագ պիտի ներկայացնեմ, 1960-ին հիմնադրված է վարժարանը, նախ եղած է նախագահարան, միջնակարգ, ավելի ուշ 80-ականներում սկիզբը ունեցած են Ջեմարանի բաժինը, ներկայիս թիվը մոտ 350 աշակերտ կհաշվի, անցյալին հասած է աշակերտության թիվը մինչև 1000, իրաքյան ներխուժում են երկ համայնքը որոշ չափով նոսացած է թիվը։ Ուրեմն ներկա գարույցի շենքային առումով, ներկա գարույցը մեր ունեցած ենք 1970-ականներում սկիզբ, անցյալները նաև բարոն Քելսագյանը, չէ, անդրադարձավ այս նյութի մասին, որ 72-73-ին արդեն շենքը գարուցված էր, 74-ին հավանաբար երևի խորեն վեհապարի այցելության պաշտոնական բացումը կատարված է։ Ինչպես որ կտեսնեք, առաջին դարին կոչված էր դպրոցը Մադրեսել Արաբի էլ Արմենի է, հետակային առաջին դարին եղած է սեփական դպրոց, այսինքն ուներ իր դերը, ասենք սեփականա դերը, յետքը վերածված է, անգի հետ վերածված է ազգային վարժանի եւ մինչեւ այսօր գարույցը ազգային վարժարան կոչվի։ Հոս դարձյալ կտեսնենք խումբը, ասենք աշակերտներ, ուսուցչական գազմ եւ այլն, Կիրակնորիա դպրոցի ուսուցչական գազմն է իրականացնում։ Կարեկին եպիսկոպոսի այցելությունը Քուեթի Իգնաց Միության հետ, ուրեմն սկիզբը միություններ չեն կորզած, մեր հասկացությամբ հոմենիտար համազգային եւ այլ հոմը գարիչներ չեն ունեցած, եղած են հանձնախումբեր, Իգնաց հանձնախումբ, վարչություններ եւ այլն, որոնք յանքը գազմագերված են եւ հասցուցած են այս օրերում։ Հոս գունավոր պատկերը ուզեցի դիտումնավոր տնել, որպեսզի ծանոթանաք մոդեն Գետրոնը վերենսենք, վերի նգարը, դպրոցն է, աշակերտները, ագիններս, Արդբատ Ռոշագյան Ռողջան Բահուն, ցախ կողմը աշակերտներ են, որոնք իրենց ուշչույն է, կորձունեջամը, ասենք, ռադիո ժամն է, ինչ-որ գիշեմ այցելեցին, աջ կողմը համայնքի երդասարդները Թադերախումբի հիմնադրության Թադերախումբ ունեինք մենք, մինչև այսօր ալ գան, այսինքն գրնալալ աս կովիդի պատճառով չեն կորտել, սակայն գա գորիզը։ Մենք ուրեմն Թադերախումբը ստանցնած ձեր մեր շատ հարգելի Բերդ Շահբազյանը, որ դարիներով թեմատրած է շատ քերեցիկ պիեսներ, ունինք մինչև այսօր ալ գործե նղակը համազգային ներքո։ Ուրեմն վարի մեծ նգարը, խմբան նգարը դարձյալ երջախում է արդեն հստակ, Պարսեն Գանաճյան երջախում է, ինչ որ գիշեմ,
Օրին խմբավարը հիմա դատրած է երջախումբը օրին խմբավարը մեր շատ սիրելի հանիբահայ բարոն Ջորջ Արաբաթլյանն է գողքին կանգնած է մեր համայնքի հոգևոր հովիվ դեր արդակ կանամ կերիա Աստինք առաջ ուրեմն քիչ առաջ հարցեր դրվեցան թե ինչ կնե գարոն ներգայիս Ինչպես որսի քիմիագիտական համալսանը ավարտել ես իդ 4 տարի պաշտոնաբարած եմ Ջեմարանի մեջ, Քարենի պիասկային Ջեմարանի ես, անգի երբ փոխադրվեցա Կուեյթ։ Կուեյթ աս տարի 14-րդ տարին է որ կպաշտոնավարեմ որպես Կուեյթի ազգային վարժանի փոխտնօրեն։ Միաժամանակ համայնքը ունի ազդարար պաշտոնաթերթը, որը համբարձությունը գվարեն օրեն 13 տարի համարյա աստարարը 1954-ին հիմնադրված է հիմնադրութենեն աստին ուրեմն ունեցած է դարիներ որ չէ կորզած չէ լույս չէ տեսած սակայն 13 տարի փառք տիրոջ լույս կտեսնե եւ գրնամ որոշ չափով ներգրավել թե աստարարը ինչ կետաբնտե աստարարը ուրեմն նախ առաջին հերթին կետաբնտե Համայնքի իսկական պատկերը միութենական ազգային գյանքը կի արդացոլումն է բարձավես, ունի էլեկտրոնային դարբերակ և նաև գտբենք դբակիր օրինակ ունինք, որ առաջնորդան ներս անվճար բոլորին կդրամատրվի։ Ամսական, շապատական… Չէ, շապատատերտ է, շապատատերտ է, յուրականչուր ուրբաթ արավոտ լույս կտեսնեմ։ Ուրեմն ուզեցինք այս COVID-ի պայմաններում մեջ ստեղծել նաև լրատվական ցայնային ասենք հաղորդումներու շարքը, հետևաբար ցանկի գոչեցինք Աստարար Պոդքասթը։ Աստարար Պոդքասթը իրականության մեջ զրույցներ ու շարքեր են, որ մեր համայնքի շրջանավարտներուն հետ ընդառաջ կգադարենք այդ զրույցները։ Երբեմն հյուրեր ալ գհրավիրենք, որոնք իրենց սենք կյանքի փորձը մասնակիրության համապատասխան սենք թեմաներ կարձած են մեր հարցազրույցի ընթացքին։ Այդ զրույցներուն նպատակ այն է, որ երիտասարդությունը, այսինքն երիտասարդությունը աշխուժացնել ավելի, երիտասարդներուն ուղղակի ազգային կյանքին գաբել և անշուշտեր ունինք այլ շարքեր ունինք, որ հարաճիգային կներկայացնենք։ Հոս վերջապ, արդեն հասանք գրեթե ավարտին, ուզեմ ներկայացնել ներգա դպրոցը, մեր Կուեյթի ազգային վարժարանը, անալսեմ, որ Կուեյթի ազգային վարժարանը երկու բաժինները բաղկացած է հիմնական, մինչև 9-րդ դասարան ներկայիս որպես օդար վարժարան, մադրասե աջնաբի է գոչվի, օդար վարժարան, այսինքն ունի իր ամբողջական ազատ ասենք պայմանները, նա իր ծրագիրը ինքն որոշել, Իսկ Ջեմարանի բարական արապական վարժարան գոչվի, որովհետև ենթակա է ուղղակի նախարարության ասենք պայմաններուն և նախարարության ծրագիրին։ Այսինքն ամբողջական պետք է նախարարության կողմէ դրամատրված ծրագիրը գիրագրվի։ Եթե բացի հայ ուսանողութենեն զատգարո։ Այո։ Ուրիշ ուսանողներ կան կամ իրավունք ունին մտնելու այդ դպրոց, եթե իրենք թիմեն։ Ընդհանրապես ոչ, այդպես չի եղած, ինչպես որ նման է հայկական մեր լրիվ հայկական խաղուտներուն, այո, համայնքներուն, մեր դպրոցը բոլորը 100% հայախոս են, հայ ընտանիքներու եկած երեխաներ են և ամբողջությամբ դպրոցը այո հայախոս աշակերտներ կրկել են, օդարները չեն կտրկել բացարձակ։ Իսկ վերջին նկարներեն մեկը ասենք վերջընթեր թերևս մեր աշխատակազմն է, բայց դժբախտաբար նոր նկար չունեի, հոս ոմանք արդեն հրաժարած են կամ ներկայացած են կամ մահացած են, մի քանի դարվա նկար է և մեր ներկայիս վարժարանի գլխավոր դնորենն է դոկտոր Ներսես Սարգսյանը։ Ով եղած է ուրիշ հալեպցիկ որպես դնորենը։ Հալեպցի նախկին դնորենը, մեր նախկին դնորենը, նորեն դոկտոր Ադամնապուշ դոկտոր
Manuk Manukyaner, ayo. Ange araç Lipanansi Baron Minas Hanskeyan yegadze. Lipananen Oriot Knarik Kasparyan yegadze. Dönoren uhi istansazi ak baştona. Baron Asadur Bogosyan tartsyan. Haleben gamaveşte Suriyen. Çorki dem kamış dem betke yegadzerla gam Haleben. Ես ինչ որ գիտեմ այս դեմքերն են առաջին։ Իս մնացած լիբանանցիներ են, դան լիբանանահայեր այսինքն։ Անցանք առաջ, ուրեմն ուզեցի վերջին նկարնալ երկու հրադարակած աշխատանքներուս մասին այսպես համառոտ ներկայացնել։ Իմիջիայլով հրադարակություն երբ որ ասենք, պետք է հիշեն նաև, որ մենք սաղոյին հետ շատ հետաքրական գործեր հրադարակած ենք։ 2023 սաղո 4 5 5 Արաչինը 5 շարքեր 5 շարքերը փակացած Թումանյանի հեքիաթները միասին աշխատեցինք, արեմտահայերենի վերածեցինք եւ հրադարակեցինք։ Ավագան արձական կդավ, լավ արձական կդավ։ Երկրորդ ծերնարգեցինք, երկրորդ 5-ը ծերնարգեցինք։ Անա լավեր Երորդը ես մնաց արդեն ես հոս եկա, այդպես էլ կորդը դիսապ մնաց։ Բանաստեղծություններս ինչպես որ ասած էի, դարիներու աշխատանքս ուզեցի հավաքել անցյալ տարի 2019-ի օգոստոսին, եթե խորակրով հալորի մեջ ամփոփեցի Հայաստան հրադարակած եմ Անտարեսի հրադարակչական մեջ, իսկ մյուս կորձը իմ կորձերս չեն, մյուս քիրքը հուր եւ գարուտ քիրքն է, որ գնոչս ուրին այդ միասին համատրած ենք, սիրո նվիրված գեղեցիկ, ասենք մեր հայ պարասեվջան կոհարները համաս, համարոտ ներկայացած ենք, մոտավորապես ինչ-որ գիշեմ 100 էջեր է պարգացած ենք։ Հուր և գարոտը 2005-ին հրադարակած եմ, եթեն 2019-ին։ Այսքան։ Հրաշալի, մեկատ հարութ։ Այո, այո, ցավ։ Նորություններ կան փոխեց։ Այո, կան մի քանի կոմենտներ։ Դրամ։ Հասմիկ Սանոսյան Թեմիզյան հարցում ուղի ով է հեղինակը գես գիշերային ալեգոզում Կրուտյան։ Չեմ գիտեր եթե Գարոին ուղի։ Գարո ճանոթ է այդպիսի բանի։ Գես գիշերային ալեգոզում։ Այո, չեմ գիտեր ինչու հիշված է, գարելի հարցում է, օքեյ, օքեյ, Քնարիկ Կասպար ճիշտ է Փալուլյան գներեք հիշողությանս, Վերջ Պարդիզբանյան հաջողություն գարո հբարդ ենք քեզ մով, Սիլվա Եղոյան Մանուկյան Փարիրգուն, Սիլվա Թարսյալ Սիլվան Հալեբի Հուշեր Փարիրգուն, ինչ հբարդ ենք այսպիսի հայկական հաջողություն, Հրաչ Քալսահակյան, Աստարարը շատ լավ լրադում է, որ մենք էլ Էմիրություններու մեջ կօգտվեինք, մանավանդ երբ Քուեյթ եւ Էմիրություններ մեկ թեմ կգազմեին։ Աստարարի միջոցով Գարո Արսլանյանը լրատվական կարևոր ներդրում ունեցած է ծոցի շրջանի մեջ, լուրերու եւ հրաբարագումներու ընդրությունը մեծ մասամբ հաջող եղած է։ Մարիա Պանոսյան Աբաջյան, ինչպես կարելի է ձեռք ցկել Թումանյանի գործերու արևմտահայերենի դարբերակը, շնորհակալություն, Գարո Գարզում քեզի է հարցումը։ Գարո, քեզի է հարցումը, դու նույնը պատասխան։ Այս հարցումը իմիջի այլոց սեմանալ, այդ քիրքերը մենք սաղո գիշես ժամանակին մեր նախկին դնորեն դոկտոր Մանուկ Մանուկյանը եւ եկած էր, մեզ մի վերցած էր մոտավորապես երևի 100-150 օրինակ։ Ինքն Ուրեմն Թբրոցի մեջ մեր քրատանի մեջ մեկ օրինակ բավարար է որպես նմուշ։ Ես չհասցուցի պիտի նկարեի ճիշտ ներկայացնեմ, բայց երևի նոր աշխատանք կձեռնարկենք եւ անպայման ծևով մգահացնենք, ինչու՞ չէ։ Որովհետեւ իրավես կսկամ, որ զարավը գա մեր ժողովրդի մեջ։ Օքեյ, Հասմիկ Սանոսյան Թեմիզյան Փարի երթ Տեր Աստանվեր Կորզունայության եւ Աստարար Շապատատերտի անխապան շարունակության, Կոկո Հարությունյան, Արտինյան, հաջողություններ, սիրելի Գարո, շատ գեղեցիկ եւ հետաքրքրական հանդիպումներ,
Varskenit kadar sireliner sağo Rajniyev Harut. Okay, Aşkan. Şatla. Harut kovut mınam. Kometner verçaçan kezi pohantem. Okay, miyan mek vargan sağo mekadal istukem yete nor pamaga. Okay. Hayır. Okay, şat haceli yer. İndi hamar aslında garo inkidem. Bay çat haceli yer noren as. Sen jumpportut yan beser hedakır kragan sevov şarvat dariner tepker anser çat haceli jumpportutum ner yev pavagan aspes pajim inzi aveli mode sen at halebi darnerum vorov krete nün jumpov ansadzen miyutyuna yev aylan hamal saranagan miyutyuna panagumnere ador amar aspes pani beser ugagi documentary jabaveni beser ame mart inknir husherer mechen gantsne hal ovorat darinerun aisinken as serunt sem vor hale begadze bolor salas jumpov antsazeng chat ajeli yer beshi arut garo verchin inch sem khosk ardaytyun verchin jumportutyan verchin nagar verchin khosk Շրագալեմ ցեզի առաջին հերթին Սաղո եւ Հարութ իրապես շնորհալի աշխատանք կգադարեք ինչպես որ խոսքից է սկիզբն ալսի ես որոշած էի որ եթե հարցը դաս ինչ պատասխանեմ եւ ասած էի քանի անգամ որ Սաղո եթե ասես որ կարող ունեմ քեզ ներգայացնել ինչ ասեմ հիմա Հարութը եթե հիշեցուց որ իրականության մեջ եթե հարցնեն թե ով է Գարոն Գարոն լավադեշ ճամփորդ մնե որ մեկնած է Հալեբեն բայց օրը Հալեբ վերադառնալու հույսով այս կամպան այսինքն լավադեշությամբ պիտի ապրենք որովհետև լավադեշությունն է որ միա մեզ կրնա խաղաղություն բարգևել որովհետև խաղաղություն եթե չունենք մեր հոգի մեջ ոչ մեկ ստեղծագործություն չենք կրնար գադարել եւ ամենակարևորը եթե չստեղծագործենք կմնանք մեր ջահիջի մեջ եւ Absos kansni mergyanq'a. Hachoutyun gmaghtem tartsyal urakhem bolor engernerus paregamnerus voronk seng antibetsank miasin pajnektsetsink as bahere yev yerdasartnerun naev vorallan halebi yerdasartnerun e khoskes namanavan vorallan aveli amur vorovedev irenken vor pidi gerden abaka halebe. Hachoutyun ari kishertem. Merci Garo. Merci Sirener. Men Kaysoral Jamportutyun ma avardetsink. Kal chapat misovem noren espes miasin mek jam magantsnenk. Lav madatsek, lav chapat antsutsek, aroch cherek minch kal chapat. Tsudestun. Barik. Barik.